Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը հայտարարել է Ուժեղ Հայաստան կուսակցության առաջնորդ, գործարար, բարերար Սամվել Կարապետյանին դատի տալու մտադրության մասին։ Ինձ ցույց տվեցին կալուգացի օլիգարխի տխմար հայտարարությունը մի տոննա հալյուցինացիա առաջացնող սնկերի վերաբերյալ։ Բնականաբար դատի եմ տալու կալուգացի օլիգարխին։ Արձագանքելով Փաշինյանի հայտարարությանը՝ Սամվել Կարապետյանը հիշեցրել է, ինքն ասել է, նա նման ինֆորմացիա ունի։ Ես ասացի՝ նման ինֆորմացիա ունեմ, ասացի՝ ենթադրում եմ, քանի որ նա իր երազները պատմում է, նման տպավորություն ունեմ։ Եթե դատի է տալիս տպավորությունների համար, դատարանում ես իմ տպավորությունները նորից կպատմեմ, ասում է Սամվել Կարապետյանը։ Հիշեցնենք, որ ասուլիսի ընթացքում Սամվել Կարապետյանը վկայակոչելով իր ունեցած տեղեկությունները հայտնել էր, որ Փաշինյանը Չինաստանից 1 տոննա հալյուցինացիա առաջացնող սունկ է բերել։ Կառավարության ճեպազրույցներից ու ԱԺ ամբիոն բարձրանալուց առաջ նա հենց այդ սունկն է ուտում։